Վարիոր սիրելի գործընկերներ, այսօր մեդիակենտրոնում հրավիրել ենք քննարկում ռուս բլոգեր Ալեքսանդր Լապշինի արտահանձման հնարավոր իրավաքաղաքական հետևանքները թեմայով։ Ինչպես հայտնի է, նախորդին Բելարուսի Հանրապետության գլխավոր դատախազի տեղակալը որոշում է կայացրել բավարարել Ադրբեջանի գլխավոր դատախազության խնդրանքը Ռուսաստանի և Իսրայելի քաղաքացի բլոգեր Ալեքսանդր Լապշինին Ադրբեջանին արտահանձնելու վերաբերյալ։ Այսօր մեր բանախոսների հետ կանդրադառնանք ընդհանրապես այս գործընթացին և դրա հնարավոր զարգացումների դեպքում հետևանքներին։ Այսօր հյուրընկալել ենք գլոբալիզացիայի և տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ Ստեփան Գրիգորյանին, մեդիափորձագետ Սամվել Մարտիրոսյանին և փաստաբան միջազգային իրավունքի փորձագետ Արա Ղազարյանին։ Հարգելի բանախոսներ, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, և նախ պարոն Ղազարյան, պիտի խնդրեմ ձեզ ներկայացնել ընդհանրապես այս գործընթացի իրավական կողմը, որքանով էր իրավաչափ նման որոշման կայացումը և ինչպիսի իրավական լուծումներ եք տեսնում այս իրավիճակում։ Գիտեք, արտահանձնման գործընթացը սկսված է, արդեն դատախազի որոշումը կա, դա դատական ստուգման ենթակա է, այսինքն փաստաբանները ներադիմել են դատարան և դատարանը պետք է վերջնական որոշում կայացնի։ Այդ գործընթացը, ընդհանրապես արտահանձնման գործընթացները նախատեսված են երկկողմանի պայմանագրերով կամ կոնվենցիայով, տվյալ դեպքում կարծում դա Մինսկի կոնվենցիան է, բայց արտահանձնման նպատակը ընդունող պետության կողմից հայտարարված պետք է համապատասխանի իրականությանը։ Որպես զուգահեր կարող ենք անցկացնել արդեն Ռամիլ Սաֆարովի գործը, թեև Ադրբեջանը տվել է երաշխիք, որ ազատ չի արձակել, որովհետև արտահանձնման նպատակը չէ անձին ազատ արձակել, այլ արտահանձնման նպատակն է կամ որ անձը պատիժը կրի իր հայրենիքում, կամ էլ որ տվյալ պետությունում կամ պետությունը, արդեն հայտարարել եմ, դա խորքային ռասիզմն է, դա հայատյածությունն է, դա ընդհանուր քաղաքականության շարունակությունն է, իսկ ձևական նպատակը դա անցավորության դեմ պայքարն է, այսինքն քանի որ Լապշինը անօրինական երկիր է մոտ գործել և որքան հասկացա նոր մեղադրանք կա արդեն ԱԱԲ-ական խմբավորում կազմելու, թե վստահ չեմ դա կա թե չէ, բայց այստեղ արդեն, քանի որ նշեցի ռասիզմի մասին, ուրեմն արդեն բախվում է, քանի որ նա լրագրող է, նաև բլոգեր է և քրեական հետապնդման ենթարկվում է իրականում փաստորեն ոչ թե անօրինական երկիր մոտ գործելու, այլ ուղղակի Ադրբեջանի կառավարությանը քննադատելու կամ քաղաքականությունը քննադատելու կամ հայերի նկատմամբ բարյացակամ կարծիք արտահայտելու նկատմամբ, այսինքն այստեղ եւ ազատ արտահայտվելու իրավունքի խախտումը եւ խտրականության արգելքի այդ երաշխիքի խախտումն է։ Շնորհակալություն, իսկ այս սա նկատի առնելով, ինչը դուք նշում եք, մենք որքանով տեղյակ ենք, 10-օրյա ժամկետ կար բողոքարկման համար, այդ որոշումը նախ տեղյակ եք, արդյոք բողոքարկման ուղղությամբ Լապշինի փաստաբանները ինչ-որ քայլեր ձեռնարկել են, թե ոչ։ Նրա ընտանիքի հետ կապի մեջ Արա Զորաբյանը, հիմա բողոքարկման ընթացքն է, դեռ չեմ կարծում, որ արդեն ներկայացրել են բողոքը, ժամանակ կա, բայց մենք այստեղից պարտավորվել ենք, որքան հնարավոր է իրենց փաստաբաներին օգնենք, արդեն մի փաստաթուղթ մեր եզրահանգումներով ուղարկել ենք իրենց, որում հատկապես հղում ենք կատարել և զուգահեռ ենք անցկացրել Ադրբեջանի 281 հոդվածը այդ տերիտորիալ ամբողջականության, սահմանադրական կարգաբռնի տապալելուն ուղղված կոչեր և այլ, այս հոդվածը համեմատել ենք արդեն Թուրքիայի հայտնի 301 հոդվածի հետ քրեական օրենսգրքի, իսկ դա արդեն հասկանում եք, դա և դինքի գործն է, և Փամուկի գործն է, և տասնյակ դատական ակտեր են, և դրա վերաբերյալ միջազգային հանրությունը չի ընդունում, երբ որ անձը հրապարակա որևէ արտահայտություն է անում, քննադատելով որևէ կառավարության քաղաքականությունը, դա չպետք է դիտվի որպես տարածքային ամբողջականության դեմ կոչ կամ սամադրական կարգը բռնի տապալելու կոչ կամ ընդհանրապես ատելության խոսք, այսինքն մի է դա ասում է, որ պետք է հստակորեն և ոչ թե տարածական մեկնաբանության նման նորմերը կիրառել, որովհետև դրա առջև ազատ խոսքն է և պետք է շատ զգուշ լինել։ Շնորհակալություն, պան Մարտիրոսյան, դուք կարծեք թե նոր տեղեկություններ ունեիք առաջադրված նոր մեղադրանքի հետ կապված, Լապշինին կխնդրեմ մի փոքր այդ մասին մանրամասնեք և ապա արդեն խոսենք այն մասին, որպես մեդիափորձագետ նկատի առնելով, որ ազատ խոսքի դեմ ուղված է ըստ էության այս գործընթացը, ինչպիսի լուծումներ և քայլեր է պետք անել այդ տիրույթում։
Եկ նոր բան առանձնապես մանրամասն չեմ կարող ասել, որովհետև շատ կծկտուր է ինֆորմացիան գալիս, քանի որ մեր ռուսական իրավապահ մարմինները, ոնց հասկանում եմ, բավականին խառն են աշխատում այս գործով առնվազն, և այն տեղեկատվությունը, որ կա, դա գալիս է ուրեմն Լապշինի ուրեմն կնոջը, ընկերուհի, չգիտեմ, կարգավիճակը ոնցն է, իրենից, և օրեցօր ինչ-որ նորություններ են մտնում, և եթե սկզբից այդ տարածքային ամբողջականության խնդիրն են դնում եւ այլն, հիմա կարծում եմ Ադրբեջանի իշխանությունները տեսան, որ աշխարհում բավականին լուրջ աղմուկ է բարձրանում, որ սա խոսքի ազատության դեմ ոտնձգություն է, և ուրեմն փորձում են նորիվ այսպես ծանր քրեական ոլորտ տանել, և մեղադրում են Լապշինին ուրեմն ահաբեկչական խումբ ձևավորելու մեջ, որը բացարձակ աբսուրդ է, բայց գիտեք, Ադրբեջանում դա բավականին ընդունված ձև է, նույն հենց Ադրբեջան կամ բլոգերներին, կամ Facebook-ում գրողներին եւ այլն, այնտեղ նմանատիպ հոդվածներով տանում պահում են դատարանները բանտերում, մինչև դրանք ուրեմն չեն զղջում, չեն գալիս ուրեմն Հեյդար Ալիևի արձանի մոտ, այնտեղ ծաղիկ դնում, երդվում, որ իրանք էլ տենց վատ մարդ չեն լինի եւ այլն, հա։ Կարծում եմ, որ այս պահին փորձում են համ Ադրբեջանի իշխանությունները, համ Բելարուսի ինչ-որ ավելի լրջացնել գործը, որպեսզի փորձեն ուրեմն խուսափել այս մեղադրանքներից, որոնք բավական գնալով այս աղմուկը շատանում է աշխարհով մեկ, բայց դե պարզ է, որ սա քաղաքական գործ է, այնպես որ հասկանալ, թե ինչ ազդեցություն կունենա, բավականին բարդ է, հա, միջազգային աղմուկը, որովհետև Բելարուսի իշխանությունները կարծես ամեն կերպ փորձում են ուրեմն Ադրբեջանի իշխանություններին հաճոյանալ եւ այս արտահանումը անել, ինչը իհարկե ընդհանուր առմամբ պետք է ասեմ, որ շատ ավելի գլոբալ մտահոգություններ է առաջացնում, որովհետև եթե Ադրբեջանը կարող է այսպես իր ուզած ձևով Բելարուսից պահանջել, արտաքսել, ուրեմն էքստրադիցիայի ենթարկել լրիվ անհասկանալի պատճառներով ինչ-որ մարդու, ապա ասեմ, որ սա կարող է շատ ավելի հեռու գնացող հետևանքներ ունենալ, որովհետև ով է բացառում այն հնարավորությունը, որ Հայաստանի քաղաքացին, որը ինչ-որ ձևով Ադրբեջանի դուրը չի գալի, օրինակ քաղաքագետ կամ լրագրող, գնա Մինսկ և նույն ձևի ինչ-որ մի հոդվածով չի հայտնվի Ադրբեջան, կամ անպայման չի ինքը լինի Հայաստանի քաղաքացի, կան մարդիկ, որոնք հայեր, որոնք օրինակ Ռուսաստանի հայեր են, որոնք աջակցում են Հայաստանին Արցախի հարցում և Ադրբեջանի իշխանությունների համար անդիսանում են իրենց համար վտանգ, քաղաքական, քարոզչական, տեղեկատվական եւ այլն, հա։ Արդյոք ունենք մենք երաշխիք, որ այդ մարդկանց նույնպես Բելարուսի իշխանությունները Ադրբեջանի պահանջով չեն ձերբակալի, առնվազն չեն պահի երկար ուրեմն կալանավալեր։ Ես ճիշտ ասած այս ամենը տեսնելով երաշխիք չունեմ, և պետք է ինձ թվում է այս գործոնը մարդիկ հաշվի առնեն Բելարուսի տարածք այցելելուց առաջ, սրանից հետո։ Շնորհակալություն, պարոն Միքրամ, մինչ ձեզ խոսք տալը, եթե թույլ կտաք, պարոն Ղազարյան, իրավական առումով նման հեռանկարը արդյոք հնարավոր է, ի վերջո այս դեպքում կարծեք մի փոքր իրավիճակը այլ էր, այս դեպքում կարծեք, թե Լապշինը 2015 թվականին մուտք էր գործել Ադրբեջանի տարածք, մինչ այդ 2011-ից ընդգրկված լինելով արդեն իրենց այդ սև ցուցակում, և նման հեռանկար, ինչպես նշեց պարոն Մարտիրոսյանը, հնարավոր համարում եք։
Հեռանկարային առումով, որ այսուհետ ցանկացած մեկը կարող է նման ճակատագրի արժանանալ, եթե Ադրբեջանը որոշի. Այո, միանշանակ դա հենց այն Թուրքիայի քաղաքականությունն է, մի քանի տասնամյակ շարունակ, որը մի քանի տասնամյակ շարունակ մի հետ քննադատում է եւ միջազգային բոլոր կառույցները քննադատում են, որ եթե ասենք հայերի ցեղասպանության մասին որևէ մեկ կարծիքը արտահայտում կամ քրդերի պայքարի մասին, դա չի նշանակում ոտնցկություն տարածքային ամբողջականության դեմ։ Հենց Օրհան Փամուկին, հենց Ֆրանս Դիքի և մյուսների, այլ գիտնականների նկատմամբ և քրեական հետապնդումները Թուրքիայում այդ նույն մոտեցումն է, ինչ որ այսօր Ադրբեջանը։ Այսինքն, այո, պոտենցիալ դա դրա համար է հենց առավել զգայուն հենց ազատ խոսքը, որովհետև ազատ խոսքից օգտվում են հիմնական լայն հարթակներով քաղաքական գործիչները, իրապաշտպանները, գրողները, որոնք լայն հարթակ ունեն, և այդ մարդկանց աշխատանքը վտանգվում է զուտ նրա համար, որ Ադրբեջանի քաղաքականությունը քննադատելը կամ հայերի նկատմամբ բարյացակամ կարծիք արտահայտելը, դա քրեականացվում է Ադրբեջանում, իհարկե քողարկված կերպով է քրեականացվում։ Այնպես որ դա բավականին մեծ վտանգների մեջ պարունակում, և դա արդեն մի անգամ նշել եմ, նման քաղաքականությունը գնում է աշխարհակարգի դեմ, ստեղծված եվրոպական կարգի դեմ, եվրոպայի խորհրդի անդամ չի կարող սպիտակ կետեր լինել, չի կարող նման քաղաքականությունը գոյություն ունենալ, նույնն էլ ասում է նաև ԵԱԿ-ն։ Շնորհակալություն, պան Գրիգորյան, կխնդրեմ այս իրավիճակի քաղաքական արդեն ասպեկտին դուք անդրադառնաք, քաղաքական որ իրողությունների արդյունքում այսպիսի իրավիճակ ունենք և այս արտահանձնումը ինչպիսի քաղաքական հետևանքներ կարող է առաջացնել, հաշվի առնելով, որ օրինակ Բելարուսը մեզ համար համարվում է դաշնակից երկիր, նույն ԵՏՄ ՀԱՊԿ կազմում, և սա նկատի առնելով հայկական կողմի քայլերը ինչպիսին պետք է լինեն, համեցեք։ Շնորհակալություն։ Մասամբ պարոն Մարտիրոսյանը շոշափեց այդ հարցը, պարզա հետևանքները կարողան լուրջ են լինելու, ես մյուս օրինակը ձեզ բերեմ, հիմա պատկերացրեք ազգությամբ հայեր Ֆրանսիայից, Ռուսաստանից, Բելարուսից, այլ երկրներից, ովքեր եղել են Ղարաբաղ, վաղը իրանք ասենք 625-ից, եթե թույլ կտաք, պաստորեն ընդգրկված է սև ցուցակում, արդեն իսկ 625-ից Ադրբեջանի, ասենք, հասկացաք, չէ ինչի մասին է խոսքը, հայերի մասին, ով ազգությամբ հայ են, բայց քաղաքացիությունը այլ երկրներին է, ասենք, մեկը Ֆրանսիա հայ է, մյուսը Ռուսաստանի հայ է, երրորդը Բելարուսի հայ է, Ուկրաինա և այլ, Վրաստանը հայեր, ովքեր եղել են Ղարաբաղ, մտնում են Բելարուս, Բելարուսի իշխանությունները ձերբակալում են, հանձնում են Ադրբեջան։ Հիմա իմ կարծիքով Ադրբեջանը ամեն ինչ անում է մեկուսացնելու համար ոչ միայն Հայաստանը, նաև Ղարաբաղը, ու այդ քայլերը միտված են դրան, որ այն տենդենսը, որը վերջի տարիներին կար, դու գիտեք, տենդենսը նա էր, որ շատանում է թիվը մարդկանց, ովքեր մտնում էին Ղարաբաղ, ես չեմ խոսում Հայաստանի քաղաքացիների մասին, ես խոսում եմ այլ երկրների քաղաքացիների մասին, օրինակ 2015 թվին այդ թիվը անցել էր 10,000-ի, դուք բավական մեծ քանակությամբ մարդիկ, քաղաքական գործիչներ, սովորական մարդիկ, ռագրողներ, զբոսաշրջության նպատակներով մարդիկ գալիս էին Ղարաբաղ, պարզա, որ Ադրբեջանը հասկանում էր այդ հետևանքները իրանց համար, քանի որ դա նաև ճանաչման տարերից մեկն էր, չէ, եթե մարդիկ մտնում են Ղարաբաղ, շփվում են Ղարաբաղի իշխանությունների հետ, հասարակության հետ, դա ճանաչման տարերից էր, ու հենց Ադրբեջանը փորձեց այս ձևի կասեցնել այդ պրոցեսը, հետևանքները այո լուրջ կլինեն, քանի որ իրոք հիմա մարդիկ կմտածեն, լավ, սև ցուցակի մեջ Ադրբեջանի մտանք, Ադրբեջան չեն կարող մտնել, ու շատերը ասում են, չեն ուզում, չենք էլ գնա Ադրբեջան, բայց հիմա Ադրբեջանը գտավ մեկ երկիր, ու ես համոզված չեմ, որ դա միակ երկիրն է, որը կարող է իրանց արտահանձնել, օրինակ ես չեմ բացառում Պակիստանն էլ նույնը կանի, չեմ բացառում այլ մուսուլմանական երկրները նույնը կհամաձայնվեն անել, ուրեմն մարդիկ կխուսափեն, ուստի ես համարում եմ, որ մեր իշխանությունները պետք է նաև շարժվեն, օրինակ ինձ շատ զարմացնում է, որ
իսրայելի իշխանությունների ինչ-որ կողմից, ինչ-որ քայլեր արվում են, ու շատ զարմացնում է, որ Ռուսաստանի կողմից ես չեմ, ու գոնե ես չեմ կարդացել, չեմ տեսել, որ Ռուսաստանի կողմից ինչ-որ շարժ լինի, գիտեք, Ռուսաստանը նույն Պերմյակովի հարցով մարդ, որը սպանեց 6-7 հոգու, ասենք բավական լուրջ քայլեր են արել, ես պատկերացնում եմ ոնց են վախացրել մեր իշխանություններին, որ սրանք նույնիսկ ռիսկ չարեցին, ասենք դատել այս մարդուն այդ զորա այդ բազայի տարածքից դուրս, հանցագործ, մարդասպան եւ այլեւալ, ստեղ ես այդպես մեծ շարժ Ռուսաստանի կողմից չեմ տեսնում ու համարում եմ, որ նաեւ մեր իշխանությունները պետք է դիմեն Ռուսաստանին։ Ինչ եմ ուզում ասել, Հայաստանի իշխանությունները պետք է շատ ակտիվ լինեն, ոչ միայն դատապաշտպանները, չգիտեմ, հասարակական սեկտորը, հենց իշխանությունները, քանի որ դա ուղղակիորեն կապված է մեր մեկուսացման հետ։ Ադրբեջանը անում է քայլեր, շատ լուրջ քայլեր, որոնք մեկուսացնում են Եղ Ղարաբաղը եւ Հայաստանը, ու մեկուսացնում են ոչ միայն տնտեսական դաշտում, ինչի մենք ականատեսնենք այդ 25 տարիա, որ մենք, չէ, մեկուսացված ենք Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից, բայց նաեւ իրենք ուզում են մեկուսացնել քաղաքական դաշտում, ու ստեղ է, որ իշխանությունները պարտավոր են շարժվել, ու ես համաձայն եմ, ստեղ եւ հումանիտար եւ մարդու իրավունքների խնդիրներ կան, ու այդ քայլը եւ Բելարուսի եւ Ադրբեջանի դրան հակասում է, բայց պետք է մեծ աղմուկ բարձրացնեն, օրինակ այդ միջազգային կառույցներում ՀՀԿ դա կլինի, վերցնենք նույն ՄԱԿ-ը, որտեղ թույլ կողմ կա Բելարուսի մոտ, դու գիտեք, Եվրոմիությունն է, Եվրոմիության հետ վերջի 2-3 տարիների ընթացքում լավացան հարաբերությունները, սանկցիաները մի մասը հանվեց, ուրեմն Եվրոմիության հետ պետք է այ հենց հիմա աշխատեն, որ աղմուկ բարձրանա, որ վախենա Բելարուսը, ուրեմն քաղաքական հետևանքները ակնհայտ երևացող են, ակնհայտ մարդիկ կվախենան մեկնել Ղարաբաղ, ու գործող իշխանությունները Հայաստանի առաջ երդին պետք է կտրուկ քայլեր անեն, շատ առակ, շատ էֆեկտիվ, քանի որ այն, որ որոշում կա արտահանձնել, դա լուրջ հետևանքները է բերելու։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, եթե կան հարցեր, խնդրեմ, չկան հարցեր, եթե չկան հարցեր, իհարկե համեցեք, դրա համար եմ հարցնում։ Խնդրում եմ բարձրախոսով և ներկայացեք։ Այն փաստը, որ Լավշինը ներողություն է խնդրել Ալիևից, դա ինչ-որ ձևում է մացնի նրա պատիժը և իրոք նրան այդպիսի դաժան պատիժ է սպասվում, շնորհակալություն։ Ինչպիսի դաժան պատիժ։ Համեցեք։ Тот факт, что он извинился перед Азербайджаном, как-то смягчит его наказание, и вы сказали о том, что его могут обвинить и в терроризме. Действительно ли его ждет такое наказание, и какова будет его дальнейшая судьба? Евнеркайце, кого лерат вам идёсник? Новости Армении. Что на калцин? Хамыцек. Умер угвац харцем. Դեպ, ճիշտ ասած չեմ կարծում, որ ներողություն խնդրելը ինչ-որ բան կփոխի, որովհետև Ադրբեջանին պետք չի ուղղակի տեղը դնել այդ մարդուն, իրենց պետք է քաղաքական գործընթաց, որը ունի սկիզբ և ունի ավարտ, ավարտը դա մարդու արտահանձնումն է Ադրբեջանին, հետո արդեն կարող է Ալիևը տեղում ներում շնորի, օրինակ, հա՞, իրանց կարևորը, որ այդ մարդուն նստացնեն ինքնաթիռ, հասցնեն Ադրբեջան, չեմ կարծում, որ իրանք այնտեղ ինչ-որ լուրջ դատական բան կշարունակեն, որովհետև… Անգամ եթե տերորիզմի հետ կապված մեղադրանքի առաջադրվում… Տեսնենք, դժվար է ասել, իրականում այստեղ մի քանի հարց կա, որովհետև նաև Իսրայելն է խառնված այս հարցում, և Իսրայելի մամուլը, օրինակ, այս ձերբակալում Լավշինի գրեթե միանշանակ բոլոր լրատվամիջոցները ընկալել էին որպես ուրեմն թշնամական քայլ Բաքվի կողմից Իսրայելի հանդեպ, որովհետև ձերբակալումը եղել էր անմիջապես
Նետանյահուի այցից հետո Բաքու, այսինքն իրենք սա շատ սիմվոլիկ ընկալել էին որպես նաև Իսրայելի դեմ կայել։ Չեմ կարծում, որ Ադրբեջանը շատ է ուզում Իսրայելի հետ հարաբերությունները փչացնել։ Ռուսաստանի դեպքում, քանի որ Ռուսաստանը միանշանակ տենց զուտ միայն Լավրովի արտահայտությունն է եղել, այսինքն շատ ընդհանուր, այնպես որ դեռ որ դժվար է ասել Ռուսաստանը ինչ-որ լուրջ ժանքեր կգործադրի Լապշինի դեպքում, թե չէ։ Ինքը նաև ունի Ուկրաինայի անձնագիր, բայց Ուկրաինայի կողմից ընդհանրապես ես բան չեմ, արձագանք չեմ լսել, այնպես որ կարծում եմ գործը շատ չեն բարդացնի, իրենց պետք է ուղղակի ընդհանուր սաղ գործընթացը անցկացնել, ցույց տալ, որ այս բանի համար այս ենց է լինելու։ Այդպիսով կանխելով հետագայում, հա, այո, այդ մեսիջը համեցեք, խնդրեմ։ Պետք է ընդհանրապես վերապահումով մոտենալ մարդու հայտարարությունը, եթե դա կալանավայրից է կատարվում, մանավանդ որքան փաստեր նրա նկատմամբ բռնաճնշումների, մանավանդ նրա կանացի ակնհայտ վտանգի առջև արտահանձնվելու, որտեղ կա անխուսափելի վտանգ, որ նա կենթարկվի խոշտանգումների զուտ նրա համար, որ նա այսինքն ռասիստական դրդապատճառ, այսինքն պետք է վերապահումը, որովհետև հարցը դա իր կամքի ազատ դրսևորում է, թե ոչ, անազատության մեջ գտնվող անձը չի կարող իր կամ պետք է թերահավատորեն մոտենալ, որ անազատության մեջ անձը իր կամքը ազատ է դրսում։ Ինչ վերաբերում է քրեական հետապնդման դադարեցման զուտ ներողության հիման վրա, եթե հանցագործն է, իսկ այն ինչի մեջ մեղադրում է, դա հասարակական անվտանգության դեմ ուղված հանցագործուն է, դա չի կարող զուտ մի օբյեկտիվորեն, տեսականորեն չի կարող դադարեցվել զուտն, որ անձը ներողություն է խնդրել։ Եվ եթե դա տեղ ունենա, արդեն դա էլ է ցույց տալիս այս ամբողջ գործընթացի քրեական հետապնդման աբսուրդ լինելը, որովհետև հասարակությունը պետք է որոշի իր անվտանգության դեմ հանցագործությունը դադարեցնել, թե ոչ, և ոչ թե մեկ ներողության միջոցով ոչ գործընթացը կանգնացնել։ Այնպես որ եկեք նախ թերահավատորեն մոտենանք այդ հայտարարությանը, և հետո տեսնենք, թե ինչպես են ծավալում հետագա դեպքերը։ Շնորհակալություն, և ես ձեզ կխնդրեի ներկայացնել, ինչպիսի իրավական քայլեր պան Գրիգորյան նշեց քաղաքական, հա, պրոցեսներ սկսելու հետ կապված անհրաժեշտությունը, ինչպիսի իրավական քայլեր կարող է և պետք է անի Հայաստանը արտահանձման որոշման արդեն իրագործման դեպքում։ Իրաբանորեն Հայաստանը այստեղ սուբյեկտ չի կարող հանդես գալ, եթե եվրոպական դատարանում ծավալվեր, Հայաստանը գուցե ցանկանար դիմել որպեսի երրորդ կողմ ներգրավեր, այստեղ առաջին հերթին Լապշինի ազգականները, կինը պետք է շտապ գանգատ ուղարկի երկու մարմին, որոնք արտակարգ լիազորություններն են ՄԱԿ-ի համակարգում, դա մարդուրանքների կոմիտեն, խոշտանգումների դեմ կոմիտեն, խնդրելով կասեցնել հանձնումը, մինչև գանգատը կոմիտեն կքննի։ Նույն գործընթացն է ինչ-որ եվրոպական դատանը, բայց քանի որ Բելարուսիայի նկատմամբ եվրոպական դատանը չունի իրավազորություն, ուստի իրավազորությունը իրականացնում են այս երկու մարմինները, դա պետք է շտապ արվի, այստեղ օրերը կարևոր են, և դա բավականին տեսանելի է, և հիմքում պետք է դրվի հետևյալը, եթե արտահանձնեք, ապա կա անխուսափելի վտանգ, որ նա կենթարկվի Ադրբեջանում բռնաճնշումների և խոշտանգումների։ Շնորհակալություն, պան Գրիգորյան, դուք նշեցիք, որ Հայաստանը պետք է կտրուկ քայլեր, հա, իրականացնի, դիմի տարբեր ազյանների, բայց չհիշատակեցիք այն կազմակերպությունները, որոնցում մենք եւ Ռուսաստանը, ներողություն, Բելարուսը գոնե ֆորմալ առումով համարվում են դաշնակիցներ։ Այդ հարթությունում ինչ կարող է եւ ինչ պետք է անի Ռուսաստանը, ներողություն, դարձյալ Հայաստանը, հաշվի առնելով, որ առանց այդ էլ կարծեք, թե Բելարուսը վերջին շրջանում բավականին լուրջ խնդիրներ է առաջացնում Հայաստանի համար նույն ՀԱՊԿ շրջանակներում։ Ես ձեզ հետ համաձայն եմ, նաև Հայաստանը պետք է օգտագործի ՀԱՊԿ-ի և ԵՏՄ-ի հարթակը, այո, այդ կազմակերպությունն ու մել դնի այդ խնդիրը։ Եթե դուք մեզ հետ այս ձևի կազմակերպությունների մեջ եք, տնտեսական, քաղաքական, ռազմաքաղաքական, չհասկացանք, Հայաստանը պետք է հստակ ասի, որ քաղաքական կոնտեքստով այդ մեր խնդիրն է, դա Բելարուսի խնդիրը չի, մեր խնդիրն է, այո, իրավաբանորեն համաձայն եմ, դա մեր խնդիրը չի, զուտ ֆորմալ, մենք կողմ չենք այդ կոնֆլիկտի, որը ստեղծված է Լապշինի շուրջ, բայց քաղաքական կոնտեքստով մենք կողմ ենք դրա,
Մենք ասում ենք չհասկացանք, դուք այդ ինչ մեսեջ եք մեզ ուղարկում, ու պետք է նայեն ինչ լծակներ ունեն ազդելու նույն Բելարուսի վրա, ուրեմն այդ հարթակները պետք է օգտագործես, պետք է անպայման օգտագործես, ես ասեցի, Եվրոմիության հարթակը, քանի որ Բելարուսը շատ է կախված հիմա Եվրոմիության հետ, Եվրոմիություն հանեց գրեթե ամբողջությամբ սանկցիաները, գիտեք, մի քիչ ինչ-որ սկսեց շնչել տնտեսությունը, ինչ-որ կոնտակտներ և այլ եւ այլ, ու Բելարուսը չի ուզենալու նորից այդ կոշտ շրջապակման մեջ։ Այս խնդիրը այդ կամ կարևոր է Եվրոմիության համար, որ այո, Եվրոմիությունում դա լուրջ դժգոհություն կառաջացնի, բայց դու պետք է հարցերը բարձրացնես։ Հիմա դու կարող ասել, մենք Եվրոմիության անդամ չենք, բայց կա Եվրոնես, դու գիտեք, համատեղ պարլամենտական վեհաժողով, նույն Եվրոխորհրդում, այո, Եվրոխորհրդը գիտեք, Բելարուսի անդամ չի, այդ միակ երկիրն է Եվրոպայի, որը անդամ չի, վտարված էր Եվրոխորհրդից, բայց Եվրոխորհրդի այդ պլաշատկան, այդ դաշտը պետք է օգտագործել, պարլամենտական վեհաժողովում այդ հարցը դնել։ Եվ մենակ Բելարուսի դեմ չի դա, նաև Ադրբեջանի դեմ է, որ նաև Ադրբեջանի դեմ, վերջի պաշտոնական ինստիտուտը, որը պետք է օգտագործել, այդ գործնախարարների երկկողմ հարաբերություններ կան Հայաստան-Բելարուս։ Ես չեմ բացառում, որ ինչ-որ կոնսուլտացիաներ գնում են, բայց դու պարտավոր ես, դու պետք է ցույց տաս, որ դու ստեղ կաս։ Ես մարդ եմ, հասկանում եմ, որ գիտեք, մեր իշխանությունները զբաղված մարդիկ են, տարբեր բաներով, շատերը բիզնես ունեն, զբաղված մարդիկ են, չէ, մենք հասկանում ենք, ընտանիք են պահում բան, բայց ստեղ շատ կարևոր է, հասկանում եմ, որ պարզ է, առաջի դեմքերից սկսած, ներքև, դեպի սաղ բիզնեսով, բանով զբաղված են, մենք հասկացանք, դուք էլ գիտեք, ես էլ գիտեմ, իրանք էլ գիտեն, բայց գիտեք, սա կունենա լրջագույն հետևանքներ Ղարաբաղի հարցի լուծման հետ, լրջագույն։ Հիմա ես խնդրում եմ, մի հատ պատկերացնեք, որ դուք Ֆրանսիայի քաղաքացի եք կամ Անգլիայի քաղաքացի եք, պատկերացրեք, շատ կարևոր է այդ մարդկանց տեսանկյունից նայել այս պրոցեսին, ովքեր Ղարաբաղում եղել են, դու գիտեք, Ֆրանսիայից և պատգամավոր են, ԵՀԵ, և քաղաքական գործիչ, և հասարակական գործիչներ, Մեծ Բրիտանիայից, չգիտեմ, Չեխիայից, լիացել, հիմա իրաց տեսանկյունից նայեք այս պրոցեսին, ու հարյուրավոր մարդիկ եղել եմ, հազարավոր, հիմա իրանք նստած տանը ասում են, չհասկացա, Բաքու չեմ կարող գնալ, այդ հասկացա, թկած ունեմ, հիմա չեմ կարող Մինսկ գնալ, հիմա այս մարդը պետք է ճշտի, բացի Մինսկից էլ ում ուղարկեցին ադրբիջանցիք այդ պահանջը արտա վերադարձնել մարդկանց, ովքեր իրանց սեպցուցակում է, պարզա, ոնց էր այդ մեխանիզմը, իրանք տարածեցին, ռոզիսկ հայտարարեցին, տարածեցին մի շարք մարդկանց վրա ռոզիսկը ու տարածեցին, չէ, տարբեր երկրներ։ Հիմա այս մարդը նստած մտածում է, հիմա Պակիստան մտնեմ կբռնեն, թե ոչ, Ղազախստան մտնեմ, Կղրղստան մտնեմ կբռնեն, թե ոչ, և այլ, Ռուսաստան մտնեն կբռնեն, թե ոչ, հասկանում եք, դուք ավտոմատ իրանք դրանով փակում են ճանապարհը դեպի Ղարաբաղ, ու դա չհասկանալ, ես ճիշտ ասած, դեր մեր իշխանությունների արձագանքները չեմ լսել, կարող իմ գործընկերները լսել են, բայց դու պարտավոր ես, ու անպայման չի գորալ, կան խողովակներ, նաև այդվում անվտանգության խողովակներ կան, հատուկ ծառայություններ կան, Բելարուսների հետ ունենք մենք, գիտեք, այդ ԱՊ-ի երկրորդի շրջանակներում պետք է հանդիպեն, ասեն, որ դա հետևանքներ ձեզ համար կունենա, ու պետք չի մտածել, որ դու այդ կամ ուժեղ եք, դուք լուրջ թուլություններ ունեք, Բելարուսները ունեն, ես խորհուրդ եմ տալիս Սաննիկովի գիրքը կարդալ, որը հրապարակվեց անցած տարի, Բելարուսի, գիտեք, Սաննիկովը, Անդրեյ, այն մարդն էր, որը թեկնածու էր 11 թվին, հետո ձերբակալեցին, լավ է նկարագրում այդ ամբողջ դատական ինստիտուտները, բանտերը, ֆանտաստիկ լավա նկարագրում, ինչ է կատարվում, ու պարոն Ղազարյանը հետ համաձայն եմ, բոլորը գիտեն, որ Բելարուսի բանտերը են, բանտերը չեն, որ մարդը եթե խոստովանում է, ուրեմն դա ազատ արեց, հետ կարդացեք, վերցրեք այդ գիրքը, տարածեք, ամբողջ աշխարհին ուղարկեք, այդ իմ առաջարկն է այս իշխանություններին Հայաստանի։ Շնորհակալություն, պարոն Մարտիրոսյան, դուք եվս չեք բացառում, որ հնարավոր է այս պրոցեսը, եթե այնուամենայնիվ Ադրբեջանին հաջողվի, հետագայում նաև ընդլայնվի, նաև այլ երկրների դեպքում, հա, նման խնդրի առջև կանգնենք։ Բառնամասն կան մի քանի երկիր, որոնք Հայաստանի հանդեպ թշնամական վերաբերմունք ունեն,
Ինձ թվում է հենց Պակիստանը հնչեց, Թուրքիան, այսինքն հերիքա նախադեպ ստեղծել, հետո արդեն շատ ավելի հեշտ կգնա այս պրոցեսը։ Շատ լավ, եւ կխնդրեմ ձեզ արդեն մեդիա դաշտում, հա, որպես բլոգային ոլորտում, ահա այսպիսի ըստեյության ճնշումը, ազատ խոսքի, ազատ դիրքորոշման արտահայտման դեմ, սա ինչպիսի փոփոխությունների կարող է հանգեցնել։ Գիտեք, ինձ թվում է Բելարուսի ու Ադրբեջանի դեպքում առանձնապես որակական ոչ մի փոփոխություն չի լինի, քանի որ սա ինչ-որ արտարոց դեպք չէ, հա։ Հիշենք, որ Ադրբեջանում խոսքի ազատության իրավունքը ինչպես է խախտվում, Բելարուսն էլ այն երկրներից չէ, որ այսպես փայլում է իր խոսքի ազատությամբ, տենց որ չեմ կարծում, որ սա ինչ-որ բացահայտում է ընդհանուր առմամբ միջազգային հանրության համար, ուրիշ հարց, որ սա ինչ-որ արտարոց դեպք է։ Այսինքն եմ ասում, ոչ Բելարուսը, ոչ Ադրբեջանը տենց հայտնի են որպես խոսքի ազատության դեմ մարտնչող երկրներ, կարող եք նայել օրինակ Լրագրողներ առանց սահմանի կազմակերպության բաները, զեկույցները, իրենք ունեն այդպիսի առանձին մի զեկույց, կոչվում են ուրեմն մեդիա գիշատիչներ են անվանում, մի շարք երկրների ուրեմն ղեկավարների, որոնք այդպես հատուկ շեշտադրված հետապնդում են մամուլը, ու այս երկու երկրների ղեկավարները պարբերաբար հայտնվում են ցանկ։ Ես մի միտք ինձ մոտ առաջացավ, ինչ առաջարկում եմ իշխանություններին, շատ առականել, ես պատրաստ եմ աջակցել իշխանություններին այդ հարցում։ Դու գիտեք ինչքան ցավոտ Լուկաշենկոն ընկալում է բոլոր այն հայտնի համաշխարհային հնչեղություն ունեցող դեմքեր, իր մասին ախոսքը, ովքեր իրադեմ, հիշում եք, ընտրությունների ժամանակ հանդես են եկել, թեկնածու են, բոլորը գիտեք, գրեթե բոլորը փախած են, տարբեր երկրներում են գտնվում։ Ես իշխանություններին խոստում եմ տալիս, մի շաբաթվա ընթացքում մոտավորապես 10 հոգու ես դեպի հայտնի, ես խոսում եմ մենակ շատ հայտնի մարդկանց մասին, բերել Հայաստան, ընդունել նորմալ Հայաստանում, թող պատմեն ինչ է կատարվում Բելարուսում, առաջարկում են մեր իշխանությունների, շատ առակ եկեք, անեք այս քայլերը, Լուկաշենկոն կարձագանքի նույն րոպեին, նույնիսկ է որ իմանա, որ սկսվեցին այդ պատրաստականությունները, ու մենք կասենք, լավ չենք բերի, եթե դուք այդ տղուն ազատեք, լավ չենք, հասկանալով, դու պետք է հակահարված տաս, վստրեչնի քայլ անես, հասկանալով, ես առաջարկում եմ, նորից կրկնում եմ իշխանություններին Հայաստանի, պատրաստ են աջակցել, քանի որ ուղղակի կապի մեջ են շատերի հետ, շատ հայտնի քաղաքական գործիչների հետ, անդիմադիրներ, Բելարուսի շատերը դերսում են գտնվում, չեն կարող արձագանքել այս ձևի քայլերի Լուկաշենկա այս ձևով, հրավիրել ստեղ, նորմալ ընդունեն, կոնֆերանս անցկացնել եւ այլ եւ այլ։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, այս իրավիճակում ինչ կարող է անել Արցախը, ընդհանրապես ինքը չլինելով ճանաչված պետություն, այս գործընթացում բնական է, որ ավելի սահմանափակ է նրա ֆորմալ հնարավորությունները, բայց այնուամենայնիվ ինչ կարող է անել Արցախը։ Արցախը եթե ճանաչված պետություն է, բայց վավերացրել է մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիա եւ մարդու իրավունքների վերաբերյալ այն հիմնարար փաստաթղթերը, դա նշանակում է, որ այս ժողովուրդը ընդունում է այն համաշխարհային արժեքները, որ քաղաքագիտ ազգերը որդեգրում են։ Արցախի օմբուդսմենը արդեն հանդես է եկել հայտարարությամբ, կառավարությունը նույնպես կարծեմ պետք է հանդես գա հայտարարությամբ, այսպես թե այնպես նրա ձայնը լսելի է լինելու, այնպես ինչպես մենք դեպքից դեպք լսում ենք, ասենք Աբխազիայի կառավարության հայտարարությունը։ Առաջերտին Արցախը պետք է ցույց տա, որ ինքը վավերացնելով կոնվենցիան ընդունում է այն ազատ խոսքի արժեք, ազատ խոսքի իրավունքի արժեքները, եւ հետեւաբար զուտ իր տարածք օտարերկրացիների այցելության համար նրանց քրեական հետապնդման ենթարկելը, դա նաեւ ոտնցկություն է այդ ճանաչված պետության սուվերենության նկատմամբ։
Եվ ի վերջո, ինչպես արդեն նշել եմ, Ադրբեջանը փորձում է իրավազորություն կիրառել մի տարածքի վրա, որի վերաբերյալ ինքը նախկինում հայտարարել է, որ չունի իր վերահսկողություն։ Ինչպես կարելի է կիրառել իրավազորություն, եթե վերահսկողություն չի իրականացվում, իրաբանության մեջ կա այդպես կոչված գաղութատիրական հոդված, այսպես արտահայտությունը, որ իրավական ձևական գործընթացներով իրականում հետապնդում են քողարկված նպատակ այդ տարածքի նկատմամբ վերահսկողություն իրականացնելու առումով։ Կարծում եմ, այնքան որքան որ ես իրավական դաշտում է արձը գտնում, կառավարությունը պետք է իր վերաբերմունքը արտահայտի անպայման։ Շնորհակալություն, և եթե չկան լրացուցիչ հարցեր, հարգելի գործընկերներ, ես մի ամփոփիչ հարց ամեն դեպքում ուզում եմ հնչեցնել։ Դուք ձեր խոսքում արդեն տարակ զուգահեռը Ռամիլ Սաֆարովի արտահանձնման գործընթացի հետ, ի՞նչ եք կարծում, եթե Ռամիլ Սաֆարովի արտահանձնումից հետո հայկական կողմը ավելի ակտիվ և ավելի կոշտ լինի իր հակակայլերում, մենք հարաբերությունները ուրեմն խզեցինք Հունգարիայի հետ, գործընթացը հիմա մարդու իրավունքների եվրոպական դատարանում է, բայց այնուամենայնիվ, եթե ավելի կոշտ և ավելի ակտիվ լինեինք և ավելի հետևողական լինեինք, այս հարցի շուրջ գոնե անընդհատ աղմուկը շարունակելու, հա, արդյոք դա այսպես չէր կանխի նման զարգացումը նաև այս դեպքում, պան Գրիգորյան, պան Մարտիրոսյան։ Գիտեք, սա կոնկրետ Լապշինի դեպքը, մենք ինչ սպեցիֆիկ է, որովհետև Ադրբեջան ու Բելարուսը փորձում են շատ ակտիվորեն հիմա ինչ-որ աշխարհակաղակական հարցեր լուծել միասին, գիտեք, Բելարուսը հիմա շատ լուրջ խնդիրներ ունի Ռուսաստանի հետ, որ ինքն էլ ստեղծել է, և փորձում է նավթային հարցերը, և փորձում է այդ նավթը նաև որպես այլընտրանք Ադրբեջանից ստանալ, հենց որ Լապշինը այս մեծ խաղի մեջ ինչ-որ մի փոքր մասնիկ է, որով Բելարուսը փորձում է հաջողանալ։ Ստեղ հարցն անում է, որ պետք է քաղաքական դաշտում մենք գնահատենք մեր հնարավոր քայլերը, կարծում եմ կան հնարավորություններ ինչ-որ ճնշում քաղաքական դիվանագիտական գործադրելու, բայց դա կարծում եմ ես չպետք է առաջարկեմ, այլ դա պետական կառույցների գործն է, օրինակ արտգործնախարարության եւ այլն եւ այլն, հենց որ քանի որ նաեւ կան բազմաթիվ շահեր, որոնք երևացող չեն, որը ես ինքս չեմ կարող իմանալ, քանի որ ներգրավված չեմ փակ գործընթացների մեջ, դրա համար այստեղ տենց հեշտ է կողքից խոսել։ Բայց այնուամենայնիվ ես ուզում եմ ուշադրություն դարձնել մեկ շատ էական տարբերության այդ գործերի մեջ։ Ռամիլ Սաֆարովը Ադրբեջանի քաղաքացի էր, իրեն արտահանձնումը Ադրբեջանին ինչ-որ տրամաբանություն ուներ, չէ՞։ Ճիշտ էր, որ սխալ քայլ արեց Հունգարիան, ճիշտ է, որ Հայաստանի ռեակցիան շատ կոշտ էր, այդ ուրիշ խնդիր է, բայց ֆորմալ դու կարող ասել ինչը, դա շատ ընդունված է, երբ որ պետությունը, որտեղ որ դատված է այդ պետության օրենքներով, ինչ որ երկրի քաղաքացի վերադարձնում է այդ մարդուն իր երկիր, եւ այլ եւ այլ, պատիժը, այդ հասկանում եմ, բայց ֆորմալ տեսանկյունից դեռ ինչ-որ տրամաբանություն կա։ Բայց Բելարուսը այդ ինչ արեց, ոչ մի տրամաբանություն չկա, ինչի ինքը պետք է Իսրայելի կամ Ռուսաստանի քաղաքացուն ուղարկի Ադրբեջան, այդ ինչ անհասկանալի է ինձ համար, ինչի պետք է իրանք ուղարկեն Ադրբեջանը, այս է ինձ անհասկանալի քաղաքական տեսանկյունից առաջի հերթին, երբ որ խոսքը գնում է Ադրբեջանի քաղաքացիների քաղաքացի մասին, հասկանում եմ ինչու Ադրբեջանը շահագրգռված է, այդ էլ Ռամիլ Սաֆարովի դեպքում երոսացնելու համար, չգիտեմ քաղաքական հետակարգություններ, նաև միջազգային, եթե նայում եք իր ամուկները, բայց ստեղ այլ երկրի քաղաքացուն, Բելարուսը լաբություն անում, պետք է ուղարկի Ադրբեջան, ընդհանրապես չեմ հասկանում, եթե խնդիրներ կան, պրոբլեմներ կան, թող իրանք հանձնեն Իսրայելին կամ Ռուսաստանին, հետո Ադրբեջանը Իսրայելից կամ Ռուսաստանից պահանջի իր քաղաքացուն, ստեղ այդ նյուանսներն էլ կան, բազմաշերտ ինչ-որ խնդիր է դա,
ինչ որ երրորդ երկիր, չորրորդ երկրի քաղաքացուն պետք է ուղարկի Ադրբեջան։ Ճիշտ ասած, չեմ էլ հասկանում այդ ինչա նշանակում։ Դա է պատճառը, որ ես համարում եմ, որ այս խնդիրը, այդ կամ էլ Բելարուսի, Ադրբեջանի, Ռուսաստանի, Իսրայելի խնդիր չի, ինչքան հայկական խնդիր է։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, եւ եթե դուք ունեք ավելացնելու այս հարցի հետ կապված, խնդրեմ։ Չէ, այսքան է, հիմնականում ասված, կրկնում եմ, այս գործի առանցքը ավելի շատ դառնալու մարդու ազատ արտահայտվելու իրավունքը, եւ սա վերամշակություն դարձնում, այսքան շնորհակալություն։ Համեցեք, եթե Вопрос Беларуси на международной арене. Вот если вы сказали, у нее такие улучшающие отношения с Евросоюзом, то это может ударить по ее имиджу вообще в глазах международного сообщества? И почему она пошла на такой шаг? Получается, что у нее большие гарантии, которые ей предлагает Азербайджан, ну, кроме нефти и других. Вот это тоже не очень-то понятно, потому что она рискует своим имиджем. Вот. Пан Григорян? Ну, շատ լավ հարց է, շատ լավ հարց է, բայց ես ուզում եմ ասել, որ այո, ցանկացած երկիր ունի իր շահերը։ Բելարուսը այսօր տեսնում է իր շահերը Ադրբեջանի հետ համագործակցելիս։ Հասկանում եք, Բելարուսը տեսնում է իր շահը նրանում, որ այսօր Ադրբեջանը իրենց համար շատ կարևոր է, ես ասեմ, այդ կապված է նրա հետ, որ իրենք ուզում են ունենալ այլ ընտրանք։ Նավթի հարցում, գազի մատակարարման հարցում եւ նավթի առաջի հերթին ուզում են այլ տրանկ Ռուսաստանից ունենալ։ Դա ես չեմ քննադատում, դա շատ հասկանալի է։ Շահեր ունեն։ Ու դա է պատճառը, որ նաեւ անում են այլ ոլորտներում քայլեր, որոնք դուր կգան Ադրբեջանին։ Ես ասում եմ մեր շահի մասին, Հայաստանի քայլերի մասին, որ քանի որ Բելարուսը ունի նյուանսներ, խնդիրներ Ռուսաստանի հետ, այլ տրանկ է ման գալիս, այլ տրանկներից մեկը Եվրոպիությունն է։ Դու գիտեք, այդ որ Բելարուսը դարձավ միջնորդ Ուկրաինայի ու Ռուսաստանի միջև եւ Եվրոպայի միջև այդ Ուկրաինայի հետ կապած խնդիրների, Եվրոմիությունը շատ լավ դիտեց դրական, հանեց սանկցիաները, նու գոնե զգալի մասը հանեց, փոխվեց, ու Բելարուսը դրա շնորհիվ շնչում է, աշխատում է, շատ լավ է իրանց հետագրկրություններ են, բայց քանի որ հիմա իրանք Լապշինի հետ մեր ուղղությամբ շատ բացասական քայլ էր անում, մենք այո պետք է օգտագործենք Եվրոմիության ինստրումենտը, որ ճնշեն իրանց։ Էսա, ես չեմ մեղադրում Բելարուսին, որ իրանք ուզում են իրանց շահը առաջ տանեն։ Ես ասում եմ մեր մասին։ Իրանք իրանց շահը տանում են մեզ հարվածելով, մեր շահերին հարվածելով, ուրեմն մենք պետք է պատասխան տանք, էսա իմ ասածը։ Բարձր շնորհակալություն, մենք իհարկե կշարունակենք հետևել իրադարձությունների զարգացմանը, այսքանով այսօրվա քննարկումը ավարտում ենք, շնորհակալություն հարգելի բանախոսներ, շնորհակալություն նաև ձեզ, սիրելի գործընկերներ, և մինչ հանդիպում։